Հակակոռուպցիոն դատարանում այսօր պետք է կայանար պաշտոնյաների նախկին նախարար Դավիթ Տոնոյանի եւ զինված ուժերի նախկին պաշտոնատար անձանց մասով դատական նիստը, սակայն նիստը հետաձգվեց, քանի որ պաշտպանների ոմանք դատարանին չէին ներկայացել։ Նկատենք, որ միջդատական նիստի սկսվել է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը Հակակոռուպցիոն դատարանի միջանցքում շփվում էր զինված ուժերի նախկին պաշտոնատար անձանց հետ, իսկ ովքեր են նրա հետ մեղադրյալի աթորին։ Ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում, ինչպես հայտնի, արձվել էր քրեական գործ եւ գործ այժմ դատարանում է ռազմամթերքի ձեռք բերման գործընթացում ենթադրյալ չարաշահումների վերաբերյալ։ Քրեական գործի շրջանակներում մեղադրանք է առաջադրվել 7 անձի, այդ թվում պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանին, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ Արտակ Դավթյանին, զինված ուժերի գլխավոր շտաբի պետի նախկին տեղակալ Ստեփան Գալստյանին, ավիացիայի վարչության նախկին պետ Ավետիկ Մուրադյանին եւ այլ անձանց։ Նիստը հետաձգվեց, դատարանում քննությունը շարունակվում է։ ArmLur.am-ը գրել էր, որ գործը գրեթե ավարտական փուլում է։